դու նույնիսկ իրավունք ու ժամանակ չունես լացես, որ ծնող ես կորցրել, որովհետև ես հայտնվել եմ մի իրավիճակում, որտեղ արդեն մահացավ տատիս, մահամերձա փոքր քուրս և հոգեկան ապրումների մեջ է մորաքույրս վարորդը։ Ադապտանում ես ու դրանից քեզ սկսում ես ավելի ատել, կյանքում էլ ոչ մի բանից չի կարող կոտրել։ Ես 10 տարով մեծացել եմ։ Մոտ 1 տարի ինձ սկսել ես մենակ ապրել, սկսեցի ճանաչել մենակությունը ու հասկացա, որ ես չեմ սիրում իրան։ Գուցե ես այդքան էլ ուժեղ չեմ, ջերմություն տվող և ջերմություն ակնկալող մարդ եմ, բայց նայում եմ շուրջս, երբեմն չեմ գտնում այն հարազատ մարդկանց, ովքեր արժանի են և ում ես ուզում եմ իսկապես տալ և ումից ուզում եմ ստանալ։ Ավելի շատ կարիք ունեմ մարդու, ում հետ կկիսվեմ ամեն ինչ ու չեմ ամաչի։ Դու այդ բնազդային ցանկությանը եկել ես, որ ուզում ես մամա դառնալ։ Այո։ Պատրաստ ես կարիերայումդ զոհերի գնալ հանուն սիրուն ընտանիքի։ Ես հանուն ոչ մեկի, ոչ մի զոհողության պատրաստ չեմ։ Ի վերջո կասես, որևէ էսթետիկ կամ պլաստիկ միջամտություն արել ես, թե ոչ։ Ես զգացել եմ, որ ինչքան մեծանում եմ, այդքան ավելի լավն եմ դառնում։ Ես բաց տեսարաններում չեմ նկարահանվելու։ Գոշի հետ կարող էր նաև համբույրի տեսարան լինել, որը նախկինում քո դերերի մեջ ուղղակի հնարավոր չէր գտնել։ Նախկինում ուղղակի չեն տալիս։ Իմանայում ասում են նայ իմ նկարին, իմ շորերին ինչ ասեց։ Ահ, դուք էլ ինձ եք ասել, ես ձեզ բան ասել եմ։Դուք ընդվեսում այսօր դերասանուհի Լիա Զախարյանն է։ Ողջույն Լիա։ Ողջույն Ամալիա։ Ինչպես ես։ Հրաշալի, դու։ Լավ, շնորհակալ եմ։ Լիա, քիչ առաջ մինչև սկսելը կատակեցիր, որ միասին մեծացանք։ Այո։ Իրականում դա այդպես էլ ստացվեց, քանի որ գրեթե միաժամանակ ենք սկսել մեր քայլերը, ու ասում էր, տարիքն արդեն իրենն ասում է։ Ինչ է ասում տարիքը։ Ահա, տարիքը արտաքնապես ոչինչ չի ասում, հոգեպես եւս չի ասում ոչինչ, բայց այ էներգիա տեսանկյունից շատ անգամ զգում եմ, որ արդեն բավականին հասուն աղջիկ եմ, որովհետեւ եթե առաջ կարող էի քնել 2-3-4 ժամ եւ առավոտյան առույգ արթնանայի ու կարողանայի ամեն ինչ հասցնել, չբողոքել, չհոգնել, հիմա չէ, զգում եմ հոգնածություն, ես զգում եմ քնկոտություն, անհավես իրավիճակ, հոգեվիճակ ու հասկանում եմ, որ տարիքն իրենն ասում է։ Իսկ կենսախնդության առումով նույն ուրախ մարդն եմ, նույն աշխուժ, ուրախ, ակտիվ, աշխատասեր, ձգտող մարդն եմ։ Իհարկե հասունացել եմ միտքս, ցանկություններս, խոսքս, պահվածքս, ապրելավոճս, բայց ներսիս փոքրիկ լիուկը, մարդուկը կա։ Միևնույն է, հա, տեսնում եմ, որ դու շարունակում ես տարբեր տեղեր աշխատել, շատ ակտիվ կազմակերպել քո առօրյան, ինչպես ես ամեն դեպքում կարողանում դա անել։ Ես ուրիշ տարբերակ չունեմ։ Ես իրավունք չունեմ հանգստանալու, չունեմ հնարավորություն արձագործ վերցնելու կամ հետ նահանջելու, չունեմ ուղղակի տարբերակ, ես պետք է շատ աշխատեմ, ես պետք է իմ դիրքերը չզիջեմ, միշտ ոտքս գազին լինի, գետին համահունչ գնամ, ոչինչից ու ոչ մեկից հետ չընկնեմ, որպեսզի կարողանամ պահեմ այն ստադիան իմ կարիերայի, որը որ կա, և կարողանամ առաջ տանել ավելին, որովհետև դա իմ փոխարեն երբեք ոչ ոք չի արել ու չի էլ պատրաստվում անել։ Իսկ մտավախություններն ես նույն կարիերայում ինչ-որ առումով հետ մնալու, որովհետև անընդհատ նոր սերունդ է գալիս, նոր դերասանուհիներ են գալիս, պահանջարկը տարբեր մարդկանց մեծանում է, ի վերջո երբ դու տարիներ շարունակ էկրաններին ես, մտավախություն կա նաև հանդիսատեսին հոգնեցնելու, որքան էլ դու փորձես անընդհատ նորովի ներկայանալ։ Ես կարծում եմ, հանդիսատեսին հոգնեցնում են չաշխատասեր մարդիկ, մարդիկ, ովքեր իրենց վրա չեն աշխատում, մարդիկ, ովքեր միշտ էկրաններին նույնն են լինում, նույն խոսքով են լինում առանց աճի, առանց առաջընթացի, նույն էմոցիաներով են լինում, նույն կերպարներն են կերտում, նույն արտաքինն է լինում։ Ես նոր սերնդից չեմ վախենում, ես ուրախանում եմ նրանցով, ես ոգեշնչվում եմ նրանցով, ես սովորում եմ շատ բաներ նրանցից, իրանք ինձ համար շատ վառ, ուժեղ, ակտիվ օրինակ են։ Ուղղակի ես վստահ եմ իմ վրա, որովհետև ես ինքս աշխատասեր տեսակ եմ, ես երբեք չեմ դոփում նույն տեղում, ոչ իմ ունակությունների հարցում, ոչ իմ տաղանդի, ոչ իմ խոսքի, ոչ արտաքին տվյալների, ես միշտ փորձում եմ աշխատեմ այնպես, որ լինեմ հետաքրքիր, լինեմ նորովի, լինեմ ավելի լավը, քան երեք, քան անցած պրոյեկտում։ Ամեն դեպքում երբեմն խանդ նոր սերնդի հանդեպ լինում է, թե ոչ։ Ես չեմ զգում։ Նախ ասեմ, որ ես միշտ մտածել եմ, որ իմ տեսակով առանձնանում եմ,
իմ արտաքին տվյալներով, դիմագծերով, իմ ձայնային տեմբրով եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ յուրովի է, չկրկնվող է եւ եթե դու կարողանում ես քո այդ յուրովի լինելը ճիշտ մատուցես ու նույնիսկ քո թերությունները որպես առավելություն ներկայացնես, դու միշտ պահանջված կլինես։ Ինչպես սովորեցիր թերությունները որպես առավելություն ներկայացնել։ Սովորեցի այն ժամանակ, երբ ինձ սովորեցրեցին կամ օգնեցին սովորեմ սիրել ինձ, ընդունեմ ինձ այնպիսին, ինչպիսին որ կամ, չվախենամ, չամաչեմ եւ ինչու ոչ, կարողանամ բարձրաձայնեմ եւ տեսանելի դարձնեմ թերություններս եւ դա կարողանամ ներկայացնեմ որպես առավելություն։ Դա ինչ որ առումով եղավ այն ժամանակ, երբ քո թույլ կողմերը փորձեցին քո դեմ օգտագործել։ Ինձ թվում է առաջին հերթին ես եմ փորձել իմ թույլ կողմերը իմ դեմ օգտագործեմ, որովհետեւ մինչեւ դու ինքդ չես օգտագործում քեզ, ինքդ քեզ չես հավաստում ու չես թերագնահատում, դա ոչ ոք չի կարողանում անել։ Առաջին հերթին դու ես քեզ խոցում, քեզ վնասում եւ օգտագործում, որով եւ թույլ ես տալիս դիմացինին օգտվի առիթից ու կրկնի նույնը, ինչը որ դու անում ես ինքդ քո հանդեպ։ Ես ամեն ինչ սովորել եմ ինձ վրա։ Ես սովորել եմ ինձ ցավեցնել, ես սովորել եմ ինքս ինձ ինձանից պաշտպանել, ես սովորել եմ ինձ ավելի լավը դարձնել, ինձ պաշտպանել ու վերջապես ընդունեմ այնպիսին, ինչպիսին որ կամ, որովհետև անընդհատ հիվանդության նման տենդենց կա, հա, որ մենք փորձում ենք փոխվել, լինել ավելի լավը, քան կանք, բայց դա լուծում չի, դա փրկություն չի, դա ճիշտ ընտրություն եւ տարբերակ չի։ Շատ հաճախ խոսում են բարձր կամ ցածր ինքնագնահատականի մասին, բայց երևի թե շատ ավելի կարևոր է կայուն ինքնագնահատական ունենալը։ Դու հասել ես կայուն ինքնագնահատականի։ Ես գիտեմ, որ ես ամենալավը չեմ, ամենատաղանդավորը չեմ, ամենասիրունը չեմ, ամենաուժեղը չեմ, բայց ես գիտեմ, որ ես այնպիսին եմ, որի տեսակից չկա։ Եվ ես ուղղակի դա պետքա զենք դարձնեմ եւ ճիշտ օգտագործեմ։ Այդ ինքնագնահատականին եմ ես ասել, որ մեզանից յուրաքանչյուրիցս կա մի օրինակ, մի տեսակ։ Եվ յուրաքանչյուրս ունենք մի կյանք, մի հնարավորություն։ Մեր մի տեսակը պետքա օգտագործենք մի կյանքում որպես մի հնարավորություն։ Ինչ ճանապարհ անցար դրան հասնելու համար։ Անցա հիասթափությունների ճանապարհ, կոտրվելու ճանապարհ, ընկնել բարձրանալու ճանապարհ։ Շատ-շատ եղել են դեպքեր, որ թերագնահատել եմ ինձ, նայել եմ էկրանին ու ամաչել եմ խոսքիցս, ամաչել եմ խաղիցս անբնական կամ գերխաղից, ամաչել եմ արտաքին տեսքիցս ու շատ ու շատ հանգամանքներից, երբ որ ես կարողանում եմ ադեկվատ նայել ինձ, ճիշտ գնահատական տալ իմ տվյալ իրավիճակի, արտաքին տեսքին եւ իհարկե դերասանական տաղանդին կամ աշխատանքային գործունեության, ես կարողանում եմ այդ խնդիրը հանել ջրի երես եւ փնտրել լուծումներ։ Իսկ ով որ փնտրում է, նա գտնում է։ Ես փնտրել եմ եւ գտել եմ իմ լուծումները։ Լիա, խաղից ամաչել ասացիր, տարիներ առաջ հեռուստատեսային թոքշոուներից մեկին հյուր էիր, որի ժամանակ քննարկվում էր մասնագիտությամբ դերասան լինել չլինելու հարցը, այն ժամանակ քեզ մի լավ դատա փետեցին, որ մասնագիտական կրթություն չունես եւ դրանից հետո դու գնացիր մասնագիտական կրթություն ստացար ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանում, դա ինչ որ առումով քեզ համար մարտահրավեր դարձավ։ Ես ուղղակի չեմ սիրում, որ իմ շուրջը հայտնվում են երկար լեզուներ։ Ես դա տանել չեմ կարողանում։ Ես փորձում եմ այնպես ապրեմ, որ ոչ ոք իմ վրա ավել խոսքի, բառի կամ երկար լեզու ցուցաբերելու հնարավորություն չունենա։ Եթե ես աշխատում եմ ինչ-որ, ահա, միջավայրում, մասնագիտության շրջանակներում, ես փորձում եմ դրա մեջ լինել մասնագիտացված, լինել փորձառու, լինել պրոֆեսիոնալ, որ իմ դեմ ոչինչ չունենա։ Ես կարողանամ հանգիստ աշխատեմ եւ տամ այն արդյունքը, ինչը որ ինձանից ակնկալվում է։ Հա, տվյալ դեպքում ես չեմ ունեցել պրոֆեսիոնալիզմ եւ մասնագիտություն, որովհետեւ ես չեմ էլ մտածել երբեւե կարողանամ հայտնվել հեռուստաէկրաններին։ Դա ինձ համար անհնարին երազանք էր, որ նույնիսկ երազում դրա մասին, հա, չէի կարող մտածել, ցանկանալ, պատկերացնել, չէի կարող, որովհետև երբ որ ես տեղափոխվեցի Երևան, իմ միակ նպատակը ուսում ստանալ, աշխատանքի անցնել, ապահովել իմ եւ իմ ընտանիքի կյանքը։ Երբևէ մտքի ծայրով չի անցել, որ ես կարող եմ լինել հեռուստաէկրանի աղջիկ, որ ինձ կարող են տեսնել, ճանաչել, հարգել, գնահատել, սիրել, ընդունել կամ չընդունել։ Իսկ այն փաստը, որ ինձ ընձեռվեց հնարավորությունից դրսևորեմ հեռուստաէկրաններին, ինձ տվեց մեծ պատասխանատվություն, որ աղջիկ ջան, եթե դու պատրաստվում ես հանդես գալ հանրության առաջ եւ խոսքով եւ էմոցիաներով եւ քո կեցվածքով, դու պետք է համապատասխանես։
Մի բան է, երբ որ քեզ ուղակի մոտենան, կարծիք ասեն, գուցե եւ այդ կարծիքը անողոք լինի, եւ դու դրանից որևէ բան քաղես, մի ուրիշ բան է, երբ դա կատարվում է հազարավոր հեռուստադիտողների աչքի առաջ։ Քեզ համար այդ փուլը վիրավորական էր։ Անկեղծ ասեմ, չեմ էլ ֆիքսվել։ Նշանակում է, չեմ էլ հասցրել նեղվեմ, բայց մի բան կարող եմ հստակ ասել. Մասնագիտությունը կարող ես ձեռք բերել։ Կարող ես մասնագիտության մեջ լինել լավը կամ վատը, եւ ունես հնարավորություն իհարկե լավը լինելու, բայց մարդկային որակավորումներ եթե չունես, դա ամենադժվարն է ձեռք բերվում։ Դրա համար չես կարող սովորել, չես կարող քնություն հանձնել, չես կարող պրակտիկա գնալ, դրանով ծնվում են եւ դա ստանում են ընտանիքում։ Քեզ շատ են նեղացրել այս ոլորտում։ Հավատա չէ, ես այն մարդկանցից եմ, ում սիրել են։ Ես սիրել նկատի ունեմ իմ անձնակազմը, այն թիմում, որտեղ որ ես աշխատել եմ, հա, ինձ սիրել են։ Երևի դա է ինձ ավելի շատ ոգևորել, ոգեշնչել, ուշ տվել, որ ես շարունակեմ, որովհետև առիթներ շատ են եղել հանձնվելու, հետնահանջելու, ուղղակի ամեն ինչ թողնելու եւ այլ մասնագիտությամբ գումար վաստակելու համար, բայց այդ սերը, որ ինձ իրենց երեխայի պես մեծացրել են, անկեղծ մեծացրել են իրենց աչքի առաջ, իրենց երեխայի պես, միշտ ասել են ապրես, դու աշխատասեր ես, այսօր ավելի լավ է ստացում քեզ մոտ, քան երեք, քան անցած անգամ, եւ այդ ջերմությունը, հա, այդ ընդհանուր օգնությունը, այդ սերն է, որ ինձ կարողացել է պահել այս ասպարեզում, եւ պահում է շատ ամուր, այնպես որ մտքովս էլ չի անցնում, որ մի օր հետ եմ գնալու կամ հետ եմ նահանջելու, երբեք։ Լիա, հետաքրքիր մի բան կա, դու տարիներ շարունակ էկրաններին ես, առանցքային դերերով, քեզ գրեթե բոլորը ճանաչում են, բայց այս տարիների ընթացքում դու չես ունեցել հենց հերոսուհու կերպար, ինչու՞։ Որովհետև շատ դժվար է խաղալ հակահերոսուհի, որովհետև մեր իրականության և հասարակության մեջ շատ են աղջիկները այնպիսի ընդունակություններով, արտաքին տեսքով և իրենց փորձով, որ հեշտ է խաղալ աղջիկ, ով թույլ է եւ ում պետք է ուժեղ եւ կայացած տղամարդ։ Հա, այդ մեր հերոսուհիները այդպիսին են, չէ՞, իրենք թույլ են մի փոքր իրենց տեսակով, ավելի կարիքավոր են լինում եւ նրանց կողքին հայտնվում է ասպետը, ավելի ուժեղ, ավելի կայացած, ով օգնում է նրանց հանում է դժվար իրավիճակից։ Ինձ տրված հերոսուհիները, որ ես եմ կերտել, նրանք տեսակով ուժեղ են, նրանք իրենց խոսքի մեջ կայուն են, հաստատուն են, կողնորոշված են, ինքնապաշտպան վեր գիտեն, գիտեն ինչ են ուզում իրենց կյանքից, գիտեն ինչպես վրեժ լուծել, գիտեն ինչպես հասնեն իրենց նպատակներին։ Հակահերոսուհի խաղալը շատ բարդ է, դրա համար եւ ճիշտ դիմագծերով, խարակտերով, հա, խարիզմայով մարդիկ են պետք, ապչունի աղջիկ թե տղա, եւ նաեւ պրոֆեսիոնալիզմ, տաղանդ, մի փոքր բնավորության գիծ։ Ես կարծում եմ, որ ես այն դերասանուհիներից եմ, ով չի դժգոհում երկրորդական հերոսուհի լինելու փաստից, հակահերոսուհի, որովհետև դա շատ տեղ է տալիս քեզ խաղալու, քո դիապազոնը ցույց տալու, ավելի ընդլայնվելու։ Բայց քեզ հետաքրքիր չէ լինի նաև հերոսուհի խաղալ եւ հետաքրքրության տեսանկյունից եւ հեղինակության տեսանկյունից։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ադեկվատ եւ պրոֆեսիոնալ դերասան-դերասանուհի ձգտում է լավ խաղարկային մեծ դիապազոնով դերի եւ լավ ստացված պրոյեկտի, ոչ թե հերոսուհու։ Իսկ այն աղջիկները եւ տղաները, ովքեր ձգտում են հերոսուհի, նրանք ուղղակի ինձ համար չակերտավոր կերպարներ են, ովքեր ուզում են ուղղակի հանրության աչքին շատ Երևան եւ ավելի ճանաչելի դառնա։ Իսկ ադեկվատ եւ պրոֆեսիոնալ դերասան-դերասանուհիները ուզում են լավ, ուժեղ, խաղարկային մեծ դիապազոնի հնարավորություններով դեր։ Կերպարներից նշելիս ինչ որ առումով նշում էիր նաև քո հատկանիշները՝ ուժեղ, ինքնահաստատված, կայացած, մարդ, որը կարողանում է ինքն իրեն պաշտպանել։ Չես կարող ասել։ Գուցե ես այդքան էլ ուժեղ չեմ։ Գուցե ես չեմ էլ կարողանում ինձ պաշտպանել։ Շատ գուցեներ կա, որովհետև այն կերպարը, որը որ ես կարողանում եմ ստեղծել հեռուստաէկրաններին, հա, սերիալի, ֆիլմի կամ հաղորդման տեսքով, դա իմ պրոֆեսիոնալիզմն է։ Իսկ այն Լիան, ով որ մտնում է տուն, միայնակ հայտնվում է իր սենյակի չորս պատերի մեջ տեղում, նա այլ մարդ է, դեռև այլ մարդ է։ Հաճախ ես պաշտպանության կարիք ունենում։ Չգիտեմ ինչից պաշտպանության կարիք ունեմ ես։ Երևի թե երբեմն ինձանից, որովհետև ավելի շատ ես եմ ինձ քննադատում,
քարկոծում, ինձանից շատ պահանջում, ինձ ավելի շատ տանջում, ինքս ինձանից երևի, այո, թե չէ առհասարակ հասարակության մեջ կամ իմ երկրում կամ իմ աշխատանքային ասպարեզում չունեմ պաշտպանվելու կարիք կամ խնդիր։ Գուցե այսպես գլոբալ ու մեծ հարցեր չլինեմ պաշտպանվելու կարիք, բայց ամեն դեպքում այ երբ որ դու խոցելի ես լինում, երբ որ այդ դռները փակվում են, լույսերն անջատվում են եւ մնում է լիան ինքն իր հետ, որը այնքան էլ ուժեղ չի, կամ գուցե ունի շատ թույլ կողմերը, պաշտպանության կարիք հնարավոր է ունենա եւ այստեղ անպայման չէ, հա, հասարակությունից պաշտպանվելու կարիք ունենա, գուցե ամենափոքրիկ հարցերում կարիք ունենա պաշտպանվելու։ Ես հասկացել եմ, որ ինձ դուր չի գալիս միայնությունը։ Երբ փոքր էինք, ձգտում ենք տանը մենակ մնալ, որ նայենք այն մուլտֆիլմը, որը որ ուզում ենք, լսենք այն երգը, որը որ մեզ հաճելի է, եւ լսենք բարձր ոչ ոք չասեր մի փոքրիչ ազրու, պարենք խենթուխելար շարժուններով, ոչ ոք չնկատեր ու մեզ ամոթանք չտար։ Հասունանում հասնում ենք մի հետաքրքիր, հա, կյանքի իրավիճակի եւ մի տարիքի, երբ դու զգում ես դու այնքան հասուն ես, որ արդեն ինքնուրույն ես ապրում, ինքնուրույն ես ստեղծագործում, ինքնուրույն ես կարգավորում քո կյանքը, քո առօրյան, քո աշխատանքը, եւ այդ ամենի մեջ դու միայնակ ես, որովհետև ինքնուրույն ես, որովհետև կայացած ես, որովհետև հասուն ես, բայց երբեմն դա քեզ դուր չի գալիս։ Մոտ 1 տարի ինձ սկսել ես մենակ ապրել ու մինչև այդ քեզ համար նաև նպատակ էր, հա, դարձել առանձին ապրելը, բայց արդյոք ես մի տարվա ընթացքում եկար նրան, որ այդ մենակությունը սկսեց ճնշել քեզ։ Սկսեցի ճանաչել մենակությունը ու հասկացա, որ ես չեմ սիրում իրան։ Երբ որ չէի ճանաչում, սիրում էի, պետք չէր մոտիկից ծանոթանալ մենակության հետ։ Հենց ծանոթացա, հասկացա, որ իմը չի։ Ես կենսուրախ, շփվող, ակտիվ, ջերմություն տվող եւ ջերմություն ակնկալող մարդ եմ։ Մենակով չեմ կարողանում։ Ուզում եմ անընդհատ տամ, բայց նայում եմ շուրջս, երբեմն չեմ գտնում այն հարազատ մարդկանց, ովքեր արժանի են եւ ում ես ուզում եմ իսկապես տալ եւ ումից ուզում եմ ստանալ։ Պակաս ունես նաև ընկերական հարաբերություններում հարազատների միջավայրում, հա։ Իմ պակասը իմ տատինը։ Իրան եմ ուզում հիմա, որովհետև երբ որ ինքը կար, կայինք բոլորս։ Ինքը չկա, բոլորս փորձեցինք դառնալ ինքնուրույն, առանձնացանք եւ այս առանձնացման մեջ մեկուսացանք։ Լիա, տատիկի կորստից հետո դու առաջին հայացքից շատ արագ վերադարձար աշխատանքի, ֆոտոշարքերի, սոցցանցային ակտիվության, բայց արդյոք հիմա 1 տարի անց հաղթահարել ես այդ բացը։ Այն իրականությունը, որը որ ցույց ենք տալիս սոցհարթակներում եւ էկրաններին, դա աշխատանքային իրականությունը, դա մեր կյանքի իրականությունը չի, որովհետեւ ես տարբերակ չունեմ չաշխատելու, ես տարբերակ չունեմ ակտիվ չլինելու, եթե ես դա չանեմ, ով է անելու, եթե ես ինձ ոտքի չկանգնեմ, ես ինչ չպահեմ, ես իմ աշխատանքով չզբաղվեմ, ով է դա անելու։ Ամեն դեպքում ճանապարհները շատ ինդիվիդուալ են, մարդիկ կան, որոնք ժամանակի հետ հաշտվում են կորստի հետ, ու կան տեսակներ, որոնք ժամանակի հետ շատ ավելի խորն են սկսում զգալ։ Քեզ մոտ ո՞ր ճանապարհն է։ Ամալիա, ցանկացած ցավ սկզբում տակա լինում, շատ չես զգում, թեթև է ստանում։ Ոնց որ ցանկացած վերք, վնասվածք։ Առաջին իսկ հայացքից հա դու տեսնում ես վերքը, վնասվածքը, շոկի ես ենթարկվում, գոռում ես, թեթև լացում ես, բայց ցավը շատ չես զգում։ Այն որ մի քիչ անցնում է, դու իսկապես գիտակցում ես, որ այս վնասվածքը դու ունես, դա խորն է, դա երբեք չի վերականգնվելու, այդ ցավը այդ ժամանակ է գլուխանում։ Սառը գլխով հասկանում ես, թե ինչ կատարվեց քեզ հետ։ Սկսում ես չհամակերպվել, չհարմարվել, փնտրում ես լուծումներ ու հասկանում ես, որ դա անլուծելի է, դա ետ չի վերադառնալու, ու դու ուզած թե չուզած պարտավոր ես ադապտանաս այդ իրավիճակին, որքան էլ որ դա քեզ համար ցավոտ է։ Դու ադապտանում ես ու դրանից քեզ սկսում ես ավելի ատել, որ դու այն մարդկային օրգանիզմն ես, որը որ իսկապես ընդունակ է ադապտանալու կյանքի բոլոր ցավերին, անկախ նրանից ծնող ես կորցնում, որդի ես կորցնում, քեզ ես կորցնում, ամեն մի ցավին մարդ տեսակը, մարդ էակը հնարավոր է, կարողանում է ադապտանալ, ընդունել, տանել, շարունակել, ապրել։
Լիա, եթե չեմ սխալվում, դու առաջին անգամ ես խոսում ես մասին ու շատերի համար, եթե չգիտեն, քո տատիկը քեզ համար շատ հարազատ էր, որովհետև նաև մայրիկին հավասար կամ գուցե մայրիկից ավելի խնամել է քեզ, շատ երկար ժամանակ նաև հենց իր խնամքին ես եղել ու պատահարը, որը խլեց տատիկի կյանքը, իրականում շոկային էր, ավտովթար, ընդ որում ավտովթար, որը պատահեց ուրախ իրադարձության գնալու ճանապարհին։ Ես կասեմ, որ վեդի ճանապարհին տրասի վրա հոգեպես մտովի ես 10 տարով մեծացել եմ, որովհետև երբ գիտակցում ես, որ մենակ դու ես ու քեզանից է կախված շատ բան, դու նույնիսկ իրավունք ու ժամանակ չունես լացես, որ ծնող ես կորցրել, որովհետև ես հայտնվել եմ մի իրավիճակում, որտեղ արդեն մահացավ տատիս, մահամերձը փոքր քուրս և հոգեկան ապրումների մեջ մորաքույրս վարորդը, ու դու միակ մարդն ես, ով պետք է փրկի փոքրիկ բալիկին, ով պետք է ուշքի բերի մորաքրոջը և ով պետք է կյանքի ու մահվան կռիֆտա տատիկի համար, պլյուս դրան զանգի իրա մամային, իմ մամային, տեղեկացնի, որ քո մաման չկա, զանգեմ քերուս, ասեմ, քո մաման չկա և քո աղջիկը մահամերձ է, այսինքն ես իմ կյանքում ինձ այդքան պատասխանատու չեմ զգացել, ինչքան այդ օրը, ու ես մի բան հասկացա, երբ որ ես հասկացա, որ ես դեռ շարունակում եմ ապրել այդ կորստից հետո, կյանքում էլ ոչ մի բանից չի կարա կոտրի, ոչ մի բանից էլ չեմ վախենում, ոչ մի բանից էլ չեմ կորանում, որովհետև ամենադաժան, ամենացավոտ, ամենաանտանելի ու անսպասելի ցավը ես տեսել եմ, ապրել եմ ու անցել եմ դրա միջով, ու կամ։ Ու կաս, ու անկախ նրանից, թե քեզ համար ինչքան դժվար է, միևնույն է շարունակում ես ասպես առաջ գնալ ու դա նաև հիանալու հատկանիշ է քո կողմից, բայց դու հաճախ նշում ես, որ ես իրավունք չունեմ չաշխատելու, ես իրավունք չունեմ առաջ չգնալու, դա քո պատասխանատվությունն է, թե դա նաև այն է, որ դու մենակ ես հոգում քո բոլոր կարիքները։ Ես մենակ եմ հոգում իմ բոլոր կարիքները և պլյուս դրան փորձում եմ հասցնել օգնել այն հարազատներիս, ովքեր ինձ դիմում են օգնության համար, ու ես կարծում եմ, որ ես նաև պետք եմ մեր հանրությանը, որովհետև իրականում ես տաղանդավոր եմ, իրականում ես սիրում եմ աշխատել, ու ես կարող եմ էլ ավելի լավը լինել, քան հիմա, քան կայի, ես սիրում եմ իմ մասնագիտությունը, ես սիրում եմ իմ աշխատանքը, ու ինձ թվում է, որ եթե ոչ ես, ապա ով, հա, թող ինձ նման աշխատասեր, ընդունակ, ձգտող, լավատես մարդիկ շատ լինեն, ես միայն ուրախ կլինեմ, որովհետև նման մարդկանց հետ աշխատել է գերագույն հաճույքը։ Լինում եմ պահեր, երբ հոգնես այդ անընդհատ պայքարի ճանապարհից, անընդհատ աշխատելու ամենօրյա գրաֆիկից։ Լինում են, որ հոգնում եմ, դրա համար երբ հենց ունենում եմ ազատ օր, ոչ թե շտապում եմ դուրս, թիթիզանալու, սրճարան, ռեստորան, այլ փորձում եմ մնալ տանը, տաքուկ անկողնու մեջ, նոթբուքով, մուլտֆիլմ, ինչու մուլտֆիլմ, հատկապեսին, որովհետև դա ինձ հնարավորություն է տալիս հետ գնալու իմ մանկություն, որտեղ կային մարդիկ, ում ես շատ սիրել եմ, սիրում եմ, այդ հանգիստ վիճակն եմ սիրում, առաջ ակտիվ էի այնքանով, որ ակտիվ գործից հետո կարողանում էի գնալ դուրս ու բավականին ակտիվ առօրյա ունենալ ընկերներիս հետ, բայց հիմա փորձում եմ էներգիա սպայեմ իմ համար, պայմ իմ աշխատանքի համար, պայմ էմոցիաներիս համար։ Նորից եկանք տուն և մենակություն, որը սկսեցիր չսիրել, երբ ճանաչեցիր, իսկ անձնական հարաբերությունների պակաս շատ է զգում քո կյանքում։ Չեմ կենտրոնացել, զգում եմ, թե չէ, որովհետև չեմ կենտրոնացել անձնական կյանք ունենալու փաստի վրա, դա լինում է այն ժամանակ, երբ դու չես էլ մտածում, չես էլ ակնկալում, չես էլ պլանավորում, օրինակ ես չեմ կարող պլանավորել, որ վերջ ես արդեն պատրաստ եմ վաղվանից ես կկառուցեմ իմ անձնական կյանքը, դա վաղվանից կառուցելու գործ չի, դա առաջին հերթին համապատասխան մարդու հանդիպելուց է գալիս, դա պատահականություն է, հանդիպում է պատահական, ինչ որ էմոցիա է պատահական, որ առաջանում անկախ քո կամքից եւ քո պլանավորածից, այդ հանդիպման կարիքը ամեն դեպքում ունես, երևի թե ավելի շատ կարիք ունեմ մարդու, ում հետ կկիսվեմ ամեն ինչ ու չեմ ամաչի,
ուչեմ վախենը, որ կարող եմ պատմել իմ ամենազավեշտալի պատմությունը, դեպքը, իմ այսօրվա սխալը, խոսեմ իմ թերությունների մասին, իմ հիմար ցանկությունների ու մտքերի մասին, մարդ, ում լիարժեք կվստահեմ ինձ։ Երևի թե նման մարդու կարիք ավելի շատ ունեմ։ Առհասարակ բոլորիս մոտ կա, հա, այդ խնդիրը, որ փորձում ենք մի փոքր ավելի լավը երևալ, փորձում ենք մեր դրական կողմերը ցույց տալ, ինչու, որովհետև մարդիկ հնարավոր է ճիշտ չընկալեն մեր թերությունը, հնարավոր է մեր թույլությունը օգտագործեն մեր դեմ, մեր սխալ բառը օգտագործեն մեր դեմ, քեզ շատ են փորձել ցավացնել օգտագործելով քո թույլությունները, որ ամենաշատը կարիք ունես այսպես լիարժեք ներկայանալու եւ չամաչելու։ Չէ, ինձ շատ չեն ցավացրել, շատ չեն օգտագործել։ Հետաքրքիր բան է ինձ մոտ։ Ես չեմ փորձում ինձ ավելի լավը ցույց տամ։ Ես գիտեմ, որ ես լավ մարդ եմ ու դրանով ինձ սահմանափակել եմ։ Ես չեմ կարա ցույց տամ, որ ես հանգիստ եմ, որ ես այնպիսին եմ, ինչպիսին նա ինձ պատկերացնում է։ Ես ահավոր խենթուխելար բնավորություն ունեմ։ Ես ահավոր ակտիվ եմ, ես էմոցիոնալ եմ, ես սիրում եմ գժություններ, անկախատեսելի իրավիճակներ ստեղծեմ, արկածներ ստեղծեմ, շատ բաներից չեմ ամաչում, միտքս արտահայտեմ, էմոցիաս արտահայտեմ, ակտիվությունս արտահայտեմ, ես դա եմ, ես դա թաքցնել չեմ ուզում, դա փոխել չեմ ուզում, դրա համար ի սկզբանե, որ մեկի հետ ծանոթանում եմ կամ շփվում եմ, ես ասում եմ, ես անկախատեսելի ակտիվ գիժ մարդ եմ, եթե դա քեզ համար օքեյ է, շարունակեք շփվել, եթե չէ չփորձես մտածել, որ ես ինձ փորձելու եմ պահեմ, այնպես որ քեզ դուր գա։ Չէ, իսկ ժամանակին փորձում էիր։ Չէ, ժամանակին ուղղակի վախենում էի արտահայտել, ոչ թե փորձում էի ինձ պահել այնպես, ինչպես նրանք են ցանկանում, ուղղակի ներս էի գցում։ Իսկ հիմա, քանի որ ես իսկապես գիտակցում եմ, ընդունում եմ արդեն այն փաստը, որ ես լավ մարդ եմ, որ ես դիմացինի վատը չեմ ցանկանում, դիմացինին վնասել չեմ ցանկանում, դիմացինի տխրությունը, անհաջողությունը չեմ ցանկանում։ Ամեն ինչ կարող եմ անել իմ կյանքում, մենակ թե դիմացինին դրանով չխանգարեմ, չտրորեմ, չվնասեմ, չցավացնեմ, չխափեմ։ Ես լավ մարդ եմ, մնացածը իմ թերությունները, թե առավելությունները, էսա, էս եմ ես։ Կամ ընդունում են, կամ չեմ ընդունում ինձ։ Լիա, նորից գամ մեր նախնական զրույցին, եթե դեմ չես, այ փոքր ժամանակ միասին արտահայտություն արեցիր, հա, միասին մեծացանք, բայց դեռ մամա չդարձանք։ Այո, բայց դեռ մամա, մենք շատ արագ պետք է մամա դառնանք եւ ունենանք շատ զավակներ, ասեմ ինչու, Ամալիա, որովհետեւ մեզանից պետք է շատ լինեն եւ քո տեսակից եւ իմ տեսակից եւ բոլոր լավ մարդկանց տեսակից պետք է շատ լինեն։ Բայց դու այդ բնազդային ցանկությանը եկել ես, որ ուզում ես մամա դառնալ։ Այո, ես զգում եմ, որ ես ուզում եմ մեկի մասին հոգտանել, մտածել, ուղորթել, ճանապարհ անցկացնել, պատասխանատվություն կրել։ Եվ ինչու ոչ, նաև ուզում եմ տեսնել իմ փոքրիկ տեսակին, փորձեմ ինձ կողքից նայել ու հասկանալ, «Էй, Լիա, փոքրիկ լիուկ, ինչ կա քո մտքին այսօր»։ Ինչ են բարբաճում քո ուղեղի բջիջիկները, սատանաները։ Կար ժամանակ, երբ դու անդադ հոգեր տանում տատիկի մասին, հետո մորքուրի մասին, մամայի մասին, քեզ մոտ ինչ-որ առումով պահանջմունք է անընդհատ ինչ-որ մեկի մասին հոգ տանելը։ Դա ինձ մոտ խնդիր է։ Ես զգացել եմ իմ ընկերների, ընկերուհիների, հա, հանդեպել եմ այդպես։ Ես սիրում եմ հոգ տանել, ոչ թե պահանջեմ, որ իմ մասին հոգ տանեն, ինձ ուշադրություն տան, ինձ փորձեն, հա, օգնել ինչ-որ հարցում, այլ ես եմ փորձում դա անել։ Ես ուզում եմ հոգատար լինել, խորհուրդ տամ, օգնեմ, ընկերակցեմ, կերակրեմ, պաշտպանեմ։ Ես սիրում եմ այդ պրոցեսը ու ես հասկացա, որ ես դա տալիս եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իմ կյանքում կան, ներկա են։ Իսկ պակասն ունես, որ քո մասին հոգ տանեն։ Իհարկե, չեմ կարող ողոքել ու ասել, որ իմ մասին հոգ տանող չկա։ Ես ունեմ ծնողներ, ունեմ հարազատներ, ունեմ բարեկամներ, ովքեր հոգ են տանում, բայց միշտ կապչունի կին թե տղամարդ կարիք ունի ունենալու կողակցի, ով իրան կհասկանա, կընդունի եւ հոգ կտանի։ Դա միշտ փոխադարձ է աշխատում։ Հիմա, երբ գնում ես ասպես ակտիվ նկարահանումների, առօրյա եւ այլն, ու երեկոյան գալիս ես տուն, առաջին միտքը ո՞րն է լինում։ Ուզում եմ մտնեմ խոհանոց, տեսնեմ տատին ինչ է պատրաստել։ Անկեղծ։ Ուրեմն եղել են դեպքեր, երբ տուն հասնելուց համարը հավաքել եմ, որ հարցնեմ ինչ բերեմ, ու ինձ բռնացրել եմ այդ մտքի վրա։ Ինչ ես անում, Լիա,
ուշարունակել եմ այդ վատ պրոցեսը ինձ տանջելու։ Բացել եմ WhatsApp-ը, որտեղ մեր նամակագրության մեջ պահպանվել են ձայնային նամակները, որովհետև տատիս միշտ ալարում էր իրան հարմար չէր գրեր, ինքը ուղակի ուղարկում էր ձայնային. Լիանա բալա, շտեղ ես, վերկես տուն, մածուն կպիրես, կարակ, պեսոք, վերքու սիրած գաթաց սարքեմ։ Եվ ամեն օր ես լսում եմ, հա, նույն ձայնագրությունները անընդհատ, որովհետև կարոտել եմ ձայնը, կարոտել եմ, որ ես պետքա իրականացնեմ տատիկի խնդրանքը, պահանջակ, ընկալիքը, ու գամ տուն փորձեմ հոտերով հասկանամ, թե այսօր ինչա պատրաստել ինձ համար։ Առաջին բանը, որ անում եմ, դա մտնում եմ անկախ ինձանից, ռեֆլեքսորեն խոհանոց, որովհետև 30 տարի ես դա եմ արել, մտել եմ տուն, գնացել եմ խոհանոց տատիկի մոտ, հիմա չեմ կարողանում փոխել սովորությունս, իսկ հետո արդեն մտնում եմ սենյակ, համբուրում եմ նկարը, ողջունում եմ, ասում եմ, ես գիտեմ, որ դու իմ կողքին ես, դրա համար շնորհակալ եմ։ Առջևում ամեն օրն է, ու դու միշտ անկախ նրանից աշխատանքային կլիներ ամեն օրը քեզ համար, թե ոչ, կեսգիշերը դիմավորում էր տանը հենց տատիկի հետ, հիմա ինչպես ես պատրաստվում դիմավորել։ Տատիկից հետո արդեն սա կլինի երկրորդ ամեն օրը, որ առանց իրա ենք, ու սա կլինի իմ կյանքի երկրորդ ամեն օրը, որ ես մեկնում եմ երկրից ու բոլորից, որովհետև ավելի լավ է իմ ներսում ընդունեմ, որ ես երկրում չեմ, հեռու եմ նրանցից, դրա համար չեմ տեսնում նրանց, հատկապես տատիկին, քան գտնվեմ Երևանում, իմ երկրում, իմ տանը, ու հասկանա, որ նա չկա սեղանի շուրջ։ Փոքրիկ ինքնախաբերություն իմ հոգեվիճակը փրկելու և իմ տրամադրությունը պահպանելու համար։ Ես նպատակներ ունեմ մեկնելու Եվրոպա, այնտեղ դիմավորելու և անցկացնելու ամեն օրս, կվերադառնամ նոր լիցքերով, լավ տրամադրությամբ և ավելի շատ կաշխատեմ, քան 2022 թվականին խոստանումը։ Մենակ ես մեկնում ճամփորդության։ Ես միշտ մենակ եմ մեկնել, որովհետև դրա մեջ կա լիքը արկած, լիքը խենթություն, դու ես ճամփորդել մենակ, ու գիտես, թե ինչքան առավելություններ կա մենակ ճամփորդելու մեջ։ Մենակ ճամփորդելը իհարկե մի կողմից աշխարհը ճանաչելու յուրահատուկ փորձ է, մյուս կողմից ամեն օր է։ Այս առումով սրտնեղում ես, որ ընկերուհիներ, ընկերներ, որովը մեկը ներգրաված չի քո հանգստի մեջ, որովհետև ամեն դեպքում ամեն օրի ուրախությունը նաև խմբային ուրախության մասին է։ Ես դեռ ժամանակ կունենամ մինչև 31-ը ձեռք բերեմ շատ ու շատ ընկերներ, իսկ ես դա անում եմ շատ արագ, շատ տեմպով, ու միշտ ասել եմ, Աստված քո տեսակի մարդկանց է բերում քո ճանապարհին, կանգնեցնում քո տեսակի, ինչպիսին որ դու ես, այդպիսի մարդկանց էլ հանդիպում ես, իսկ քանի որ ես ինձ համարում եմ լավ բարի մարդ, այդպիսի մարդիկ էլ հայտնվում են ճանապարհիս, նրանց հետ արագ ծանոթանում եմ, ընկերանում եմ և ունենում եմ հետաքրքիր ճանապարհորդություն, բացի այդ էլ Եվրոպայի ցանկացած երկրում արդեն ունեմ ձեռք բերած ընկերներ, և հայեր, և տեղացիներ, ովքեր արդեն գիտեն իմ գնալու մասին և սպասում են ինձ։ Ես վախենում եմ մենակությունից, երբ գիտակցում եմ, որ իմ տրամադրությունը հիմա մենակ է, որովհետև չկա մյուս մարդում հետ կարողանամ կիսել իմ տրամադրությունը, կապված ճամփորդության հետ ես դա մենակություն չեմ համարում, որովհետև ես ինձ միայնակ ուղևորում եմ մի ամբողջության գիրկը, որտեղ կան լիքը լավ մարդիկ։ Մենակությունը ես չեմ ընդունում, երբ մենակ եմ ու չեմ կարողանում կիսեմ իմ տրամադրությունը ինչ-որ մեկի հետ, իսկ այդ ինչ-որ մեկը ես նկատի ունեմ ամենահարազատ մարդը, ով որ հիմա բացակայ է իմ կյանքում, ով որ չկա, ով որ գնացել է երկնային կյանք, ու ես ուզում եմ իր տեղը լրացնող մեկ այլ մարդու, եթե իհարկե դա հնարավոր լինի։ Եա, իսկ ճամփորդական սիրավեպ ունեցել ես։ Ոչ, բայց միշտ հետաքրքրել է, թե դա ինչպիսին է լինում, որովհետև ֆիլմերում, որ նայում եմ, լավ էլ խոստումնալից է, շատ սիրուն է, ռոմանտիկ է, հա, բարի է, հեռանկարային է, ուղղակի դեռ չեմ ունեցել։ Իսկ առհասարակ հաճախ ես սիրահարվում։ Ոչ, հիմա չգիտեմ նույնիսկ երբ կկարողանամ սիրահարվել,
Ես չգիտեմ հիմա այդ պրոցեսը ինչպես է, էլի հասունանում նրան, որ դա կոչվում է սիրահարվածություն եւ սեր, որովհետեւ իմ հետաքրքիր փուլ է ինձ մոտ։ Մարդուն տեսնում եմ, գնահատում եմ իմ ներսում, ինչպիսին է նա, ով է նա, եւ փորձում եմ հասկանալ, թե որքանով եմ ես հարմար նրան։ Ոչ թե ինչքանով է կամ որքանով է ինքը հարմար ինձ, չէ, քանի որ ես ինքս ինձ եմ լավ ճանաչում։ Շատ կարևոր է ինձ ճանաչելով հանդերձ ես այդ հարցի ինձ տամ. Լիա ջան, որքանով ես դու իրան հարմար։ Այ երբ որ դու իրան հարմար գտնես քեզ, այդ դեպքում ինքն քեզ հարմար կլինի։ Սերը հարմարության մասին է։ Հա։ Որովհետև այդ էմոցիաները, սիրահարվածություն թիթեռնիկները կորում են, երբ որ զգում եք, որ իրար չեք հասկանում, իրար չեք ընդունում, չեք փոխսիչում, կոմպրոմիսի չեք գնում, չեք ներում, չեք ընդունում, այդ դեպքում էլ սեր չկա։ Դու հաճախ խոսում ես այն մասին, որ կարիք ես ունենում, որպեսզի մարդիկ քեզ հարցնեն ո՞նց ես, բայց դա լինի ոչ թե այն անցնելով շատ հապճե պարակ ո՞նց էսը, որի պատասխանը մենք հաճախ չենք էլ լսում, այլ այն ո՞նց էսը, երբ մարդ ուզում է լսել, թե դու իսկապես ո՞նց ես, մարդուն հետաքրքրում է իրականում դու ո՞նց ես։ Հիմա այդ հարցը քեզ տվող և խորությամբ պատասխանել լսող մարդիկ շատ կան քո կյանքում։ Քանի որ բավականին քչացրել եմ իմ շրջապատող մարդկանց քանակը, թիվը, ես պահել եմ այն մարդկանց, ովքեր ինձ հարց են տալիս պատասխանը լսելու ակնկալիքով, հասկանան, թե ես ինչ ունեմ իմ ներսում, ինչ եմ զգում, ինչ եմ ուզում, ինչի կարիք ունեմ և ինչ ասելիք ունեմ։ Այդպիսի մարդկանց եմ պահել իմ կյանքում ես։ Նրանք քիչ են, բայց նրանք կան, ու նրանք լավն են։ Ես իրենց սիրում եմ։ Ես իմ կյանքի մարդկանց շատ եմ սիրում։ Ես քեզ էլ եմ սիրում, որովհետև դու իմ կյանքի մարդկանցից մեկն ես։ Եվ դա փոխադարձ է, գիտես։ Գիտեմ։ Զրույցի ընթացքում այսպես կարմիր թելով գնաց նաև, թե դու ինչպես ես աշխատել քեզ վրա, որքան ես աշխատել քեզ վրա, եւ դա արտահայտվում է եւ քո դերասանական խաղով, եւ ինչպես նշեցիր, ձայնի տեմբրով հյուրընկալվել էր լայֆրումում, խոսել ենք, հա, որ դու կարելի ասել կերտեցիր նոր աղջիկ։ Բայց ուզում եմ հիմա խոսել դրա մյուս կողմի արտաքին տեսքի մասին, որովհետև աշխատանքի առումով ինքդ քեզ կերտելու մասին հիմա եթե խոսենք, դա արդեն կրկնություն կլինի, ինչը ոչ ես, ոչ դու չենք ցանկանա։ Բայց հետաքրքիր է, դու արտաքին որևէ միջամտություններ ես տարիների ընթացքում արել ես, թե քո փոփոխությունները եղել են պարզապես օրինակ սպորտի կամ խնամքի միջոցով։ Ես մեծացել եմ, ես հասունացել եմ, ես դարձել եմ ավելի կանացի։ Եթե առաջվա նկարներից մեջ նայում եմ, տեսնում եմ կարմիր թուշիկներով, կլորիկ թուշիկներով, հա, գանգուր մազերով աղջնակի, ես հիմա տեսնում եմ կանացի դիմագծերով, հասուն հասկացող հայացքով մի աղջկա, հասուն աղջկա։ Ես ուղղակի փոխվել եմ արտաքնապես, որովհետև փոխվել են իմ հայացքը, փոխվել է իմ տրամադրությունը, փոխվել են դիմագծերս։ Ինչքան մենք մեծանում ենք, այնքան կանացի ենք դառնում, այդքան ավելի նեղանում ենք։ Այսինքն, եթե այն ժամանակ կլորիկությունը դա երիտասարդության, հա, երեխա լինելու փաստի մասին էր վկայում, հիմա այդ կլորիկությունը ավելի սրվում է։ Մենք ուղղակի փոխվում ենք, դառնում ենք ավելի կանացի։ Իսկ տարիներից վախենում ես։ Գիտես, առաջ այդ հարցը, որ ինձ տալիս են, ես ասում եմ, ես վախենում եմ տարիներից, որովհետև ես չեմ ուզում լքել այս աշխարհը, այս կյանքը։ Ես չգիտեմ ինչ է մահը, պատկերացում անգամ չունեմ, ես իր մասին լսել եմ, բայց ես չեմ հավատում այն, ինչի մասին լսել եմ, ես կհավատամ միայն այն, ինչը որ կտեսնեմ ու կզգամ։ Բայց քանի որ գիտեմ, որ դրանից հետո հնարավոր է չլսեմ ու զգամ, ես արդեն վախենում եմ իրանից։ Բայց վերջերս հասկացա, որ էդ էր մնացել, ինչից վախենում է, էդ էր չեմ վախենում։ Որովհետև եթե իմ ամենասիրելի և հարազատ մարդը մահի միջոցով լքել է, հա, երկրային կյանքը, ես էլ ուրեմն այդքան ուժեղ եմ, ես էլ կարող եմ, դա ինձ էլ է սպասվում, ես էլ դրա միջով կկարողանամ անցնել։ Եվ եթե գործում այն միֆը, որ այն կյանքում ենք հանդիպում ենք, հա, մեր հարազատներին ում կորցրել ենք, ավելի վաղ, ուրեմն ես միայն ուրախ կլինեմ դրա համար, ես կհանդիպեմ
Իմ հարազատ մարդկանց ում գործրել եմ ցավոք սրտի, ես չեմ վախենում մայից։ Զրույցի ընթացքում ասես անընդհատ խոսում ենք այս թեմայի մասին, որովհետև ես հասկանում եմ քո տատիկը քո ամենահարազատ մարդն էր ու մեխանիկորեն երբ սկսում ես խոսել, անընդհատ իրեն ես հիշում ու ասոցիացիան գնում է դեպի այդ կողմ, բայց եթե հիմա ոչ թե այդ կողմից նայենք հարցին, այլ մենք ապրում ենք, դու ապրում ես, քո կյանքը լիքի իրադարձություններով ու դու ամեն ինչ անում ես, որպեսզի քո առօրյան, քո օրը հագեցած լինի, դու արդյունավետ անցկացնես քո կյանքը։ Դրա համար ես ուզում եմ դու ավելի շատ խոսես կյանքի մասին և ոչ թե բացասականի ու մահվան մասին։ Տարիներից են, չո՞, խոսում, արդյոք վախենում եմ թե չէ, առհասարակ չեմ վախենում տարիներից, որովհետև ես անկեղծ ասեմ, ես զգացել եմ, որ ինչքան մեծանում եմ, այդքան ավելի լավն եմ դառնում, այդքան ավելի տաղանդավոր եմ դառնում, այդքան ավելի իմաստուն եմ դառնում ու ավելի եմ սիրունանում ու նրբանում, քան առաջ։ Ես իմ 22 տարեկանի նկարները, որ նայում եմ ու հիմիկվա, ոնց որ հիմա լինեմ 22 տարեկան, իսկ այնտեղ մի 29-30 տարեկան։ Մենք այն տեսակն ենք, որ գնալով սիրունանում է և երիտասարդանում է, ոչ թե հա տգեղանում է, կոպտանում է կամ մեծանում է։ Ես չեմ վախենում, ես կարծում եմ դեռ ինչքան էլ մեծանամ, այլ ավելի կնրբանամ, այլ ավելի կսիրունանամ, կարևորը, որ եռանդս տեղը լինի, լավատեսությունս տեղը լինի, լավ մարդիկ իմ շրջապատից անպակաս լինեն, մնացած իրահունով գնալու է։ Իրականում կա նաև մի կարևոր բան, որ տարիների հետ մենք գտնում ենք մեզ մեր ներկայանալու ճիշտ ոճը, որ նպաստում է, հա, որ հիմա հնարավոր է շատ ավելի գոհ լինենք մեր տեսքից, քան օրինակ 20 տարեկանում։ Ինքդ քեզ գտնելու, քո ոճը, քո ճիշտ ներկայանալու կերպը գտնելու շրջանը ո՞րն է եղել, ու էկրանը որքանով է նպաստել դրան։ Էկրանը շատ-շատ է նպաստել, որովհետև երբ քեզ տեսնում ես էկրանին, հասկանում ես, ինչպիսին ես դու, ինչն է քեզ ազում, ինչը չի ազում, ինչն է գերացնում, ինչն է տգեղացնում, ինչն է կոպտացնում, և ըստ դրա դու փորձում ես քո վրա աշխատել, հասկանում ես, որ ունես տեղ նիհարելու, հասկանում ես, որ այս ոճի հագուստը քեզ չի ազում, այս գույնը քեզ չի ազում, մազերի այս անրվածքը քոնը չէ, մեծացնում է, կոպտացնում է կամ բացարձակ ուղակի չի ազում։ Միանշանակ էկրանը քեզ օգնում է վիզուալ տեսանկյունից, որ քեզ տեսնես, հասկանաս քո թերությունները և աշխատես դրանց վրա։ Եվ իմ կյանքում եղել են մարդիկ, հա, ովքեր ինձ օգնել են, ես գտնեմ իմ ոճը, որ հասկանամ, թե իմ դիմագծերով և իմ կառուցվածքի տերախչկան ինչ հագուստներ են սազում, ինչ գունային երանգներ են սազում, ինչ մազերի, հա, ոչ սանրվածք է սազում։ Միայնակ շատ դժվար այդ ամենին չգիտակցել, հասկանալ ու իրագործել։ Միշտ քեզ պետք են մարդիկ, պրոֆեսիոնալ գործից հասկացող, քեզ կողքից, հա, նայող մարդիկ, ովքեր կարող են ճիշտ խորհուրդ տալ, ճիշտ ուղղություն ցույց տալ, և նրանց շնորհիվ դու դառնում ես ավելի լավը։ Ինքդ քեզ հետ բախվելը բերում է նաև որոշակի կոմպլեքսների, որոնք հաղթահարելու արդյունքում դու դառնում ես ավելի լավը։ Քեզ մոտ եղել է շրջան, երբ որ արտաքին կոմպլեքսներ ես ունեցել։ Հա, եղել է շրջան, որ չէի ընդունում, որ ես կլոր թուշիկով աղջիկ եմ։ Ես նեղվում էի կլորիկ լինելու փաստից, որովհետև մարմնով ես նիհար եմ, հա, բայց իմ թուշիկների հաշվին ես չեմ երևում նիհար, ես երևում եմ կլորիկ աղջիկ։ Բայց հետո հասկացա, որ բեբի ֆեյսը շատ ակտուալ է, և քո կլոր թուշիկներն են, որ թույլ են տալիս դու երկար ու երկար տարիներ դեռ երիտասարդ երևաս, քո տարիքից էլ ավելի փոքր երևաս, որովհետև կլորիկությունը դա թարմության, երիտասարդության նշան է, և այդ երեխայական համովությունը դեռ պահպանում է քո մեջ։ Հիմա էլ չեմ կոմպլեքսավորվում, հիմա ուրախ եմ, որ ինձ 22, 23, 24 տարեկանից բարձր չեն տալիս ոչ ոք, մաքսիմում 24։ Քեզ նաև շատերը նայում են, ասում են, այ էսթետիկ միջամտություններ արել, պլաստիկ միջամտություններ արել, ի վերջո կասես, որևէ էսթետիկ կամ պլաստիկ միջամտություն արել ես, թե ոչ։ Չեմ ասի, թող տանջվեն, թող գցեն բռնեն, արել եմ, չեմ արել, այն ինչ որ արել եմ կամ չեմ արել, դա ինձ վերաբերում, առհասարակ ինձ ճանաչող մարդիկ գիտեն արել եմ թե չէ, ես էլ գիտեմ արել եմ թե չէ, այդքանով սահմանափակվենք, իսկ ովքեր որ միևնույնն է, եթե ասես չես արել, ասելու են սուտ է, ասում արել է, եթե ասեմ արել եմ, կասեն լավ չես արել, լավ մասնագետի մոտ գնայիր, և մի խոսքով ինչ էլ ասես, մի բան գտնելու են, որ ասեն, դրա համար ոչ կասեմ արել եմ, ոչ էլ կասեմ չեմ արել, թող գնան ու մտածեն արել եմ թե չէ։
Եթե ցանկություն ունենաս էսթետիկ կամ պլաստիկ միջամտությունների կամ խնամքի, անպայման դիմիր Արտկոսմետ էսթետիկ վերժգության կենտրոն, ես քեզ հիմա նվեր քարտ եմ տալիս, որից կարող ես օգտվել։ Ա, շնորհակալություն։ Դե հիմա նայեք եթեր ու ասեք, ահա, եթե չել արել, հիմա գնալու ու անի։ Այո, կգնամ ու կանեմ, բայց թե ինչ կանեմ, դուք դա երբեք չեք իմանա ու չեք էլ զգա, որովհետև դա կլինի էսթետիկ։ Որովհետև գիտես խելացի օգտվելու սահմանը։ Չէ, որովհետև գիտեմ ինձ ճիշտ խնամելու սահմանը, ես գիտեմ ինձ ինչպես խնամեմ, որ ավելի ու ավելի սիրուն երևամ, եւ դրանով բոլորի մոտ կարծիք ստեղծեմ, որ ես ինձ կերպարանափոխել եմ պլաստիկ, հա, միջամտությունների միջոցով, շնորհիվ։ Բայց ոչ, ես ուղղակի ունեմ իմ գաղտնիքները, իմ մոգական գաղտնիքները, որոնց մասին չեմ ասելու, որովհետև դրանք միայն իմն են, այս հարցում ես նախանձ եմ, իսկ եթե ուզում եք իմանալ գաղտնիքները, եղեք իմ ամենամոտիկ և հավատարի մարդկանցից մեկը, որը որ շատ դժվար է։ Արտկոսմետ էսթետիկ բժշկության կենտրոնի ղեկավար բժիշկ Արթուր Սարգսյանի հետ այս անգամ խոսելու ենք ֆեյսլիֆտինգի և պարանոցի ձգման մասին։ Ողջույն Արթուր։ Ողջույն ամենաճիշտ։ Ինչ է իրենից ներկայացնում ֆեյսլիֆտինգը և պարանոցի ձգումը։ Ֆեյսլիֆտինգը և նեքլիֆտը դա դեմքի և պարանոցի ձգումն է վիրահատական տարբերակով։ Վիրահատությունը կատարվում է ընդհանուր ալգայացման տակ և մենք հնարավորություն ենք ունենում տարիների ընթացքում մաշկի առաջացած ավելցուկը հեռացնել և վերականգնել դեմքի երիտասարդ արտաքինը։ Այսինքն վիրահատությունը կատարվում է կտրվածքով մազած ածկույթից սկսված, ականջի այծիկի դիմացով, ականջի հետևով, կատարվում է փեղեքում մինչև այտաթշային հատված և մաշկը ճարպաբջջանքով հանդերձ բարձրանում է դեպի վերև։ Ավելցուկային մաշկը այս հատվածից դուրս է գալիս, դրա հաշվին մենք ունենում ենք ձգում։ Պացիենտները հիմնականում ասում են, արդյունքը իրանք են գնահատում, ներկայացնում են, որ 15 տարի, 10 տարի երիտասարդացում են զգում և բնականաբար այս էֆեկտը երկար էլ պահպանվում է։ Նկարագրությունից բավականին բարդ վիրահատություն է թվում, իրականում որքանով է բարդ, նաև հետ վիրահատական շրջանը ցավային առումով, սպիների մնալու առումով։ Դեմքի ձգում մենք ունենք ոչ վիրահատական տարբերակով, թելերի միջոցով, բայց դա կարճաժամկետ է համատաբար վիրահատական տարբերակի, այս տարբերակի դեպքում վերականգնողական շրջանն է երկար, սպին բարակ մնում է հենց այս ցալքի հատվածում և լավացումը, սպիացումը կրկին հետագայում հնարավոր է նրբացնելու համար կատարվի որոշակի լազերային հղկումներ։ Ամենքի մոտ տարբեր ձևով է վերականգնողական շրջանը անցնում, բայց ունենում ենք այնպիսի արդյունք, որ ոչ մի պրոցեդուրա թե լազերային, թե թելերի միջոցով չի կարող փոխարինի այս վիրահատությանը, բայց նաև պետք է ցուցում լինի այս վիրահատության համար, որովհետև երբեմն դիմում են այնպիսի կանայք և աղջիկներ, որոնց բացարձակ ցուցված չէ։ Իրանք ընդհանրապես ցանկանում են դեմքի ձգում, հոնքերի ձգում, բայց իրանց կարող են դիմել ալտերնատիվ այլ տարբերակներով, որոնց մասին նշեցի։ Որ դեպքում է ցուցված վիրահատությունը և կա տարիքային շեմ այս վիրահատությունն անելու համար։ Տարիքային շեմ մոտավոր ստատիստիկ տվյալով կարող եմ ասել, որ դա 50 և ավել տարեկան կանանց է ցուցված, բայց կրկին բժիշկը պետք է տեսնի մաշկի որակը, կնճռոտվածության աստիճանը և արդյոք ցուցում կլինի կատարելու, դա տեղում ենք միայն որոշում կոնսուլտացիայի ժամանակ։ Այս դեպքում սպիները բավականին տեսանելի հատվածներում են, այն երբ խոսում եք լազերի միջոցով սպիները վերացնելու մասին, խոսքը սպիները իսպար վերացնելու, թե պարզապես նրբացնելու մասին է։ Լազերային միջամտության մենք դիմում ենք, երբ որ հարկ է լինում, այսինքն մենք մեր կլինիկայում ուղղակի ցանկանում եմ նշել, որ ունենք այդպիսի հնարավորություն, որ հետագա սպիացումը, եթե նկատում ենք, որ նորմայից շեղվում է, մենք դիմում ենք այդ պրոցեդուրային, որպեսզի մեղմացնենք և վերացնենք կոպիտ սպիերը, բայց սովորաբար փոքր տրամաչափի տրվում է կոսմետիկ կարեր փոքր տրամաչափի թելերով, որպեսզի սպիացումը շատ նուրբ իրականանա։ Այս ձգման միջոցով նաև կնճիռներն են վերանում, թե դրա համար արդեն բոտոքսի լրացուցիչ պրոցեդուրաներ են պետք։ Այս վիրահատության միջոցով նաև, ճիշտ եք, վերանում են կնճիռները, բայց գիտենք, որ
տարիների ընթացքում առաջացած ստատիկ կնճիրները երբեմն կարիք է լինում միևնույն ժամանակ վիրահատությունից հետո կատարել ֆիլերի կամ բոտուլինոթերապիայի միջոցով որոշակի շտկումներ։ Իսկ պանանոցի ձգումը նույնքան ցավոտ պրոցեդուրա է։ Ցավոտ չի համարվում, ինքը իրականում վերականգնողական շրջանն է երկու դեպքերում որոշակի երկար տևում։ Այսինքն այս երկու դեպքերում էլ մենք ունենում ենք հատուկ ռեժիմ, այսինքն ֆիքսատոր պետք է կրեն, որի միջոցով մենք կանխելու ենք այտուցների առաջացումը։ Բայց շատ դեպքերում ու պացիենտները շատ-շատ են պարանոցի եւ ճարպերի վերացման համար դիմողները եւ պարանոցի մաշկային ավելցուկի գանգատ ունեցող պացիենտներ ունեմ, որոնք որ դիմում են հենց այս պրոցեդուրայի համար եւ իրենց կարող եմ ասել, որ արդյունքները բավականաչափ գոհացնում են։ Պրոցեդուրան ըստ էության ներկայացնում է պարանոցի կնճռոտվածության վերացումը, թե նաեւ եթե օրինակ կրկնակզակի խնդիր են ունենում, կարելի է լուծել այս պրոցեդուրայի միջոցով հարցը։ Հարցը շատ հետաքրքիր է եւ բոլոր պացիենտներին ես բացատրում եմ, որ եթե ունեն կրկնակզակի առաջացում, այսինքն այստեղ ավելցուկային ճարպաբջջանք, որը առաջացել է կրկնակզակը, այդ դեպքում միայն մաշկի ձգումը մեզ չի օգնի։ Մենք կատարում ենք լիպոսակցիա եւ նոր կատարում ենք պարանոցի ձգում։ Եթե կամ միայն մաշկային խնդիր կամ փակեղների հետ կապված, մկանների հետ կապված խնդիրներ, որոնք որ պետք է կարվեն եւ միացվեն, որպեսզի կախվածությունը վերանա, ապա այդ դեպքում կատարում ենք միայն մաշկի հեռացումը եւ մկանների ձգումը։ Եվ ինչ արժե դեմքի ձգումն ու պարանոցի ձգումը։ Միասին 1.5 միլիոն սահմաններում է տատանվում, իսկ առանձին 550 000 դրամից մինչև 1.2 000 դրամ։ Սեղչեր կան։ Այո, մենք ամանորի արդիվ մեր հետևորդներին եւ մշտական հաճախորդների համար պատրաստել ենք զեղչեր բոլոր միջամտությունների եւ վիրահատությունների համար, ինչպես նաեւ այս մեծ նաեւ վիրահատությունների համար։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։ Իսկ դուք բոլոր զեղչերին ծանոթանալու համար հետևեք Բժիշկ Սարգսյանի կամ Արտկոսմետ Էսթետիկ Բժշկության Կենտրոնի սոցիալական էջերին։ Լիա, ընթացքում շատ խոսեցինք նաև հասունանալու, մեծանալու և ճանապարհ անցնելու մասին։ Եթե հետևում ենք քո կարիերային, այս առումով էլ, հա, որոշակի ճանապարհ անցար, նաև շատ ավելի համարձակ ներկայանալու իմաստով։ Օրինակ, տարիներ առաջ մենք քեզ երբեք չէինք տեսնի, այսպես շատ մտերմիկ տեսարաններում, համարձակ տեսարաններում, որոնք հիմա քո կարիերայում կան, հա, օրինակ Գոշի հետ կարող էր նաև համբույրի տեսարան լինել, որ նախկինում քո դերերի մեջ ուղղակի հնարավոր չէր գտնել։ Նախկինում ուղղակի չէին տալիս։ Իսկապես։ Նախկինում ուղղակի սցենարի մեջ չկար գրված։ Ուղղակի։ Այսինքն դու երբևէ խնդիր չես ունեցել համբույրի տեսարանում նկարահանվելու։ Չէ, իրականում եթե փորձեմ այդպես մանդրամասնել, մենք չենք էլ համբուրվում։ Կան շատ տեխնիկաներ այնպես խաղալու, որ հեռուստադիտողի մոտ տպավորություն է ստեղծում, որ դու համբուրում ես քո խաղընկերոջը։ Բայց իրականում դու չես էլ համբուրում, եթե հա հարցը հասավ սրան, որ պետք է բարձրաձայնեմ ու բացատրեմ, թե դա ինչպես է նկարահանվում, ինչպես է լինում։ Ես ունեմ այդ տված խնդիրը, որ ես բաց տեսարաններում չեմ նկարահանվելու։ Դա գումարի հետ կապ չունի, դա պրոյեկտի հետ կապ չունի, եւ դա կապ չունի, որ Հայաստանում եմ նկարահանվում, դրա համար գնամ Ռուսաստան կամ Հոլիվուդ, այնտեղ խաղալու եմ։ Ոչ, ես դա չեմ նկարահանվելու, դա իմ վերջնական պատասխանն է։ Ունեմ համբույրի տեսարաններ, որոնք որ մենք նկարում ենք տեխնիկապես այնպես, որ հեռուստադիտողը մտածում է, որ ես համբուրեցի կամ ինձ համբուրեցին։ Կան ռեժիսորներ, որոնք կտրականապես հրաժարվում են աշխատել դերասանուհու հետ, որը չի նկարահանվում համբույրի տեսարաններում։ Դու ես առումով երբևէ խնդիր ունեցել ես։ Չէ, չեմ ունեցել, որովհետև կարողացել եմ ռեժիսորիս այնպես խաբել, որ նա հավատացել է, որ ես համբուրում եմ։ Ես կարողանում եմ այնպես համբուրեմ, որ բոլորը մտածում են, որ ես համբուրում եմ։ Ու հետո կան համբույրի շատ խորամանկ։ Այո, շատ խորամանկ է։ Հիմա իմ ռեժիսորներն այն ասում են, հենց մի րոպե գնամ հետ տամ սերիան նորից մոնտաժը բնայեմ։ Կան համբույրի շատ ու շատ տեսակներ։ Հա, եթե փորձեմ առօրյա լեքսիկոնով դա բարձրաձայնել, կա խորացված համբույր։ Եվ կա ուղղակի արտաքին շերտի հպում։ Արտաքին շերտի հպումը նա ինձ համար նորմալ է հեռուստասերիալում, որ մենք ասում ենք չմոկ։ Հա, դա նորմալ է, թե դու խաղում ես որևիցե
proiectum եւ ունես զուգ ընկերում հետ պետք է սեր ցույց տաս, սեր խաղաս, որ հերոստադիտողը նայ ու հավատա, որ դուք իրոք իրար սիրում եք եւ հանուն իրար ամեն ինչի պատրաստ եք, դա նորմալ է, որ դու կարաս գրկես, լացես, ժպտաս, հա արտաքին շերտի հպումով համբուրես, դա նորմալ է, ես դա անում եմ։ Եհ, իսկ այդ սեր ցույց տալու ճանապարհին երբեմն լինում է ինչ որ սիրահարվածության առաջացում։ Ոչ, ես երբեք, երբևէ իմ գործընկերներից ոչ ոքի չեմ սիրահարվել։ Ես իմ գործընկերոջը նայել եմ զուտ որպես գործընկեր։ Ես միշտ մտածել եմ, տեսնես կլինի մի պրոյեկտ, գնամ խաղ ընկերոջս վրա սիրահարվեմ ու մեր կինոյի պատմությունը դառնա իրական։ Ոչ, դա ինձ մոտ չի լինում։ Ես իմ գործընկերներին նայում եմ զուտ որպես գործընկեր, չեմ կարողանում նայեմ որպես տղա, տղամարդ, ինչ-որ էմոցիաներ ունենամ, արտահայտեմ կամ ակնկալեմ, չի ստացվում ու երբեք էլ չի ստացվելու, ես ինձ արդեն լավ ճանաչում եմ։ Իսկ գործընկերներիդ կողմից սիրահետումներ հաճախ են լինում։ Չեմ կարող ասել, որ շատ հաճախ, բայց դեպքեր եղել են ու կան։ Բայց ես դա կարողանում եմ այնպես կարգավորել, որ ոչ նա նեղանա ինձանից, ոչ ես, որովհետև ես ասում եմ, որ համենայն դեպս եթե ներկա պահին, հա, փորձեմ ներկայացնել իմ տեսակետը, ես իմ կողքին չեմ պատկերացնում իմ ասպարեզից որևիցե մեկին։ Ոչ թե նրա համար, որ իմ ասպարեզը լավն է, վատն է, ճիշտ է կամ սխալ է, ես նախընտրում եմ այլ ասպարեզից, հա, որևիցե մեկին, որ տարբեր թեմաներից զրուցենք, տարբեր պատմություններ պատմենք, տարբեր էմոցիաներով կիսվենք։ Ես գաղափար չունենամ նրա մասնագիտությունից, չխառնվեմ, նա գաղափար չունենա իմ մասնագիտությունից, ես իմից պատմեմ, նա զարմանա, հիանա, նա իրանից պատմի, ես զարմանեմ, հիանա։ Բայց այլ ոլորտի մարդուն շատ ավելի բարդ չի լինի ներկայացնել քո մասնագիտությունը այն իմաստով, որ շատերը նույնպես դու խոսում ես ծեր խաղալու մասին, բայց այլ ոլորտի մարդիկ հաճախ չեն կարողանում դա պատկերացնել ու դա խնդիր է ստեղծում արդեն մասնագիտական դաշտում, հատկապես դերասանուհիների համար։ Չեն կարողանում, չեն լինի իմ կողքին, ես էլ նրանց կողքին։ Մարդու կողքին լինում է այն մարդը, ով նրան ընդունում է այնպիսին, ինչպիսին որ նա կա։ Դու պատրաստ ես կարիերայում մեծ զոհերի գնալ հանուն սիրուն ընտանիքի։ Ես հանուն ոչ մեկի, ոչ մի զոհողության պատրաստ չեմ։ Ես հանուն սիրո, հանուն հարազատ մարդու ամեն ինչի պատրաստ եմ, բայց հանուն ինչ-որ մեկի զոհել իմ այս տարիների ձեռքբերածը, որ ես ինքնուրույն եմ ձեռք բերել, իմ ուժերով եմ ձեռք բերել, դժվարություններով եմ ձեռք բերել ու պատվով դա տանում եմ մինչև այսօր, հանուն ոչ մեկի դա չեմ կարող զոհել, որովհետև այն ինչ որ ես ունեմ, դա սնել է իմ ընտանիքին, սնել է ինձ եւ շարունակում է դեռ սնել։ Ես դրանով միայն հպարտանում եմ։ Ես չեմ ընտրել այնպիսի մասնագիտություն եւ ես չունեմ այնպիսի անուն եւ համբա, որի համար պետք է ամաչեմ, գլուխ կախեմ եւ փոխեմ։ Ինձ ընդունող մարդը, ընդունելու է Լիային, ոչ թե Լիա Զախարյան դերասանուհու։ Ես Լիան եմ, անձնագրով Լիաննա։ Ես շատ լավ աղջիկ եմ եւ շատ լավ մարդ եմ։ Ինձ պետք է ճանաչել, ինձ պետք չէ էկրաններից հավանել իմ արտաքին տեսքի, ձայնի եւ հայտնության համար ինձ հետ շփվել։ Ոչ, ինձ պետք է ճանաչել որպես մարդ, որպես Լիա աղջիկ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, ինչպես միշտ, անկեղծ էմոցիոնալ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ հերթական անգամ ինձ հնարավորություն տվեցիր անկեղծ եւ թափանցիկ զրույց ունենալ քեզ հետ եւ ներկայանալ մեր հանրության առջեւ, որովհետեւ գիտեմ, թե հերոստապրոյեկտները եւ հերոստահաղորդումները որքան խափուսիկ են մեր հերոստադիտողների համար եւ վերջապես կա մի այնպիսի հաղորդում, որի միջոցով մարդուն կարող է ճանաչել իրական տեսակով, իրական բնավորությամբ եւ էմոցիաներով։Ու հիմա անցնում ենք հաղորդման երկրորդ փուլին։ Ես քեզ տալիս եմ բլից հարցեր, այստեղ ոճի հագուստի հետ կապված հարցերն ավելի շատ են, ակնկալում եմ արագ անկեղծ պատասխաններ։ Փորձեմ։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Սպորտային հագուստ Adidas-ից։ Ինչ հարցեր։ 450 եվրո Ավստրիայից։ Որն է եղել ամենաեժան գնումդ։ Այս բլուզկան։ Ինչ հարցեր։ 9900 դրամ։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումդ։ Կենցաղային իրերի վրա եմ շատ գումար ծախսում, աբսուրդ թվեր եմ ծախսում, անկախ նրանից դրա կարիք կա թե չկա, ինչ տեսնում եմ, հավանում եմ տան համար առնում եմ։ Ամսական որքան գումար ես ծախսում հագուստի համար։ Հիմա քիչ, առաջատ էի ծախսում, հիմա քիչ, երևի թե 200-250, որտեղ շատ քիչ բան եմ առնում ամսվա կտրվածքով։
Իսկ հետաքրքիր է նախագծերում ներկայանալը եւ քիչ գնումներ անելը, որքանով ես կարողանում համատեղել, որովհետեւ էկրանը պահանջում է անընդհատ նոր լուքեր։ Երբեմն օգտվում եմ խանութ սրահներից, այն խանութ սրահներից, ովքեր աշխատում են բարտերային տարբերակով, երբեմն էլ այն հագուստները, որոնք որ արդեն օգտագործել եմ հեռուստասերիալներում, համադրելով մեկ այլ հագուստի հետ, ստանում եմ նոր լուք եւ դրանով ներկայանում եմ հեռուստանախագծերում։ Գնումները հաճախ ես վերադարձնում խանութ։ Եթե առանց փորձելու եմ գնում հագուստը, հավանականությունը շատ է վերադարձնել, որտեվ երբեմն շտապում եմ կամ ալարում եմ կամ հերթը մեծ է լինում, հոգնած եմ, չեմ սպասում։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Ինչը վերաբերվում է սպորտային հագուստին, կոշիկներին եւ իհարկե տակ վերարկուներին, այո, կարևոր է, որովհետեւ որակը ես առաջնային եմ համարում։ Ունես սիրելի բրենդներ։ Հա, Cherwell brand-ն եմ սիրում, ռուսական բրենդա, մարդիկ, ովքեր որ ինձ հետևում են, հա, գիտեն, որ ես ունեմ երկար սև ֆլաշ, ու բոլորը դա միշտ հարցնում են որտեղից է դրա կարճ տարբերակներ ունեմ։ Ա, այդ բրենդը շատ եմ սիրում եւ սիրում եմ սպորտային բրենդներից, Nike-ը սիրում եմ, Adidas-ը։ Հա, ես էլ եմ շատ սիրում։ Մենք հեսա այսօրվա լուքին կանդրադառնանք։ Diesel-ն եմ շատ սիրում։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Երբեք չեմ հագնի։ Ցանկացած հագուստ կարող եմ հագնել այն հագնել ու ներկայացնել այնպես, որ դա դիմացինի աչքերին սիրուն ու հաճելի լինի։ Տղամարդու հագուստի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Ես կարևորություն եմ տալիս կոշիկներին տղամարդու։ Առաջին հերթին նայում եմ կոշիկներին, ձեռքերի խնամվածությանը, որ ասում եմ հագուստին։ Իսկ ես մի քանի անգամ հագնում ես, արդեն երեթե ավելորդ է, որովհետև ասացիր, որ նորովի ես համադրում։ Եթե խոսք վերաբերում է հեռուստանախագծերին, հա, մի նախագծում եթե զգեստը կրել եմ, հաջորդին համադրում եմ այլ հագուստի հետ, որ նոր լուք լինի, բայց իմ զգեստապահարանը եթե հաշվի առնենք, ես կարող եմ նույն զգեստը 4 օր շարունակ կրել, կամ շաբաթվա կտրվածքով 4 անգամ կրել։ Ես խնդիր չունեմ, որ այս զգեստը կրել եմ, պետք է մի շաբաթ չկրեմ կամ այլևս չկրեմ, չէ։ Ես իմ մի հագուստը կարող եմ 4 տարի կրել։ Հիմա կարող ենք հաշվել քոլոքի արժեքը։ Ինչպես նշեցի, 1900 դրամ, գոտիս, եթե չեմ սխալվում, 3 ինչքան կլինի, եւս 4000 դրամ, 170 եվրո է շալվարս։ Դրամով հաշվեք։ Իսկ սա առել եմ 2 տարի առաջ, գինը մոտ երևի թե 35-ից 40000 դրամ։ Zara, Diesel, Sabaldia։ Արել եմ 2 տարի առաջ ֆիլմում հագնելու համար ու բավականին շատ հարմար է նաև Aurora-ում գրելու համար։ Հետաքրքիր է, հա, տարիներ առաջ երբ խոսում ենք, դու միշտ այսպես պատմում ես, թե ինչպես ես կարողանում հմուտ շատ մատչելի գնումներ անել ու դրանք այնպես ներկայացնել, որ որևէ մեկը չնկատի, հա, որ դու շատ մատչելի հագուստ ես հագնում։ Այն ժամանակ այդպես ինչ-որ բրենդներին կամ որևէ թան գնում անելուն առանձնապես կողմ չէիր։ Ինչ փոխվեց։ Ոչ մի բան, ուղղակի ես հիմա էլ ունեմ այնպիսի զգեստներ, յուբկաներ, հուդիներ, տոպիկներ, շալվարներ, որոնք բացարձակ ոչ մի բրենդի չեմ պատկանում, ես իրենց շատ սիրուն հագնում եմ ու ինձ բոլորը ասում են՝ շատ ոճային ես, շատ տարբերվող ես։ Բայց օրինակ ես վստահ եմ, որ եթե մեր զրույցը լիներ օրինակ 2-3 տարի առաջ, դու կարող օրինակ ամենաէժան գնումը ոչ թե հիշեր 1900 դրամով, այլ նույնիսկ 2000 դրամով այնպեսի, ինչ որ խելացի գնում։ Ամենաէժան ժամանակներն են փոխվել, հիմա 2000 դրամով թաշկինակ գնել անգամ չես կարող, ինչի մասին է խոսքը։ Հիմա ամենաերի մաչելի բանը, որ ասում 9900 դրամ, եթե երկրորդ 9900-ը գտնեմ, կուրախանամ։ Հիմա ահավոր ցանկացումներ են։ Ցանկացած ասպարեզում, մթերքի, հա, սուպերմարկետներում կլինի, մոլերում կլինի, կոմունալը, տաքսին, հիմա չես կարող էժան, հա, հագուստ գտնել, գնել եւ ասել, որ ես կարող եմ շատ մաչելի հագուստով ոճային լինել։ Չէ, փոխվել են գները։ Իսկ հետաքրքիր է, դու կարողանում ես հիմա քո պահանջմունքները բավարարել լիովին քո աշխատանքով։ Չէ, որ ասեմ, լիովին կարողանում եմ, հա, ապահովել ու պահպանել, սուտ կլինի, որովհետեւ երբ որ դու ես ինքնուրույն հոգում քո բոլոր ծախսերը, իսկ բոլորս գիտենք, թե ինչ ցանկացումներ կան, բարձով տան ասպարեզում, մթերքի, հագուստի, կոմունալի եւ տաքսիների, հասկանալի է, որ շատ ու շատ հարցերում չեմ ձգքում, չեմ օգտվում և պարզապես սպասում եմ կամ աշխատավարձի բարձրացմանը, կամ ուղղակի էժանացմանը։ Լինում են դեպքեր, որ նախընտրում եմ շատ արագ տուն հասնեմ, ինչ-որ բան պատրաստեմ, ուտեմ, քան գնամ սրճարան ընթրելու, ճաշելու, որովհետև այդ դեպքում ես կկարողանամ գումար խնայել։
Իսկ քո հոնորարները բարձրացել են։ Համեմատած անցած տարիների հիմա ավելի բարձր եմ ստանում, բայց համեմատած մեր ցանկացումների հոնորարը չի բարձրացել։ Իսկ համեմատած մյուս դերասանների։ Չեմ կարող ասել, ով ինչքան է ստանում, երբևէ չեմ հետաքրքրվել, որովհետև երբևիցե չի հետաքրքրել։ Ինձ հետաքրքրի է, թե ես ինչքան եմ ստանում եւ արդյոք ստանում եմ այնքան, որքան որ ես արժանի եմ ստանալ կամ որքան որ ես պատկերացնում էի։ Ինձ միայն դա է հետաքրքրում, ուրիշներին չի հետաքրքրում։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին։ Ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Գնացինք։ Այս լուքը ես կգրեի եւ նաեւ նմանատիպ լուք կգրել եմ իմ հաղորդումների ժամանակ։ Այստեղ կփոխեի ես գոտին, որովհետեւ գոտին ինձ համար մի քիչ ավելի սպորտային է եւ դասական լուքի հետ այդքան էլ չի սազում։ Եվ եթե միայն գոտին կփոխեի։ Երկրորդ լուքում մազերի գույնից կարելի է ենթադրել, որ Լիլիթն է Հովանիսյան սպորտային լուքի մեջ։ Ես նման հագուստ ունեմ, կրում եմ, իհարկե միայն սպորտզալում, ոչ առօրյայում, բայց շատ սիրուն է, ինձ դուր է գալիս։ Նմանատիպ շոր ես կրել եմ իմ հաղորդումների ժամանակ, բայց առօրյայում չեմ կրի, որովհետև չեմ սիրում, որ շորը համարյա թե հասնում է ծնկին, կամ ծնկից լավ վերև պետք է լինի, գոնե 4-5 մատ, կամ ծնկից ներքև, որ ինձ համար դա կանացիության ավելի նշան է, կանացիության էլի, ավելի կանացի ես լինում։ Չէի կրի համենայն դեպս առօրյայում։ Տղա է հայտնվել, նորմալ է, որ ասեմ ինչ-որ բան կփոխեի, չէ, նորմալ է։ Այս ֆիալետվի շորիկը ես չէի հագնի, թե ինչու, ուղղակի իմ ոճին, իմ տեսակին չի համապատասխանում, ոչ թե սիրուն է գեշը, ուղղակի ես չեմ սիրում սենց շորիկներ։ Երևի զարանամալ մազերի գույնն է, կարմիր է։ Ահա, այստեղ ես շարֆը կհանեի, որովհետև ոնց է, կարիչնի գույների, հա, բացումը կարիչնի գույների հետ ինձ համար գազարագույն կարմինի խփող շալը ավելորդ է։ Ես նման գունավոր կոստյումների տակից միշտ առաջարկում եմ հագնել ավելի նուրբ երանգի վերնաշապիկներ, ավելի նետրալ գույնի։ Այս դեպքում ես առաջարկեի կաթնագույն կամ սպիտակ վերնաշապիկ, բայց ոչ սև։ Ես սառոչկա շորիկներ չեմ սիրում, բայց ված չի համադրած։ Համենայն դեպս բացինկաներով ավելի սիրուն է, թե լիներ կաբլուկներով, այդքան էլ չէի հավանի, բացինկաներով նորմալ է նայվում։ Բայց ինքս չեմ սիրում սառոչկա շորիկներ։ Սիրուն կոստյում չի կա, նորմալ։ Չեմ սիրում գործվածք, եթե չեմ սխալվում, այս շորը գործվածք է, ասենց տոպանման եւ յուբկա գրգռաճեղքով գործվածքային շորեր չեմ սիրում։ Չէի հագնի նաև այս ակտիվ գույնի շորը եւ նման ոճով։ Կերպարում գուցե այս շորը կրեմ, որտեվ գուցե կերպարից դա սազում է, համապատասխան է կամ պետք է, կամ ուղղակի այլ տարբերակ չկա, բայց առօրյայում ես ինքս չէի կրի ոչ այս գույնը, ոչ էլ այս շորը։ Հա, այս գույնի տոպիկ հնարավոր է կրեմ ինչ-որ բաց գույնի շորտիկի յուբկայի հետ, բայց շորիկ համենայն դեպս դուրս չեկավ, շորիկը դուրս չեկավ։ Կապույտը ինձ համար շատ է, սիրուն է ճաշակովը, բայց իմ համար կապույտը շատ է, գոնե գխարկը ես կանեի երևի սպիտակ բոթասի եւ տոպիկի գույների մեջ։ Սիրուն կոստյում չի կա սպիտակ։ Այստեղ ոչ մի բան իմ սրտովը չի։ Ես չեմ սիրում, որ շալվարի հետ երկարաճիտ սապոգներ են հագնում։ Երկարաճիտ սապոգը ես սիրում եմ, որ երկար ու լայն յուբկաների շորիկների հետ են հագնում ու գրգռաճեղքի արանքից երևում է երկարաճիտ սապոգը։ Ես դեպքում, որ շալվարը քիփ հագնում են ու մտնում է սապոգի մեջ, ես դա չեմ սիրում, ինձ համար դա մի փոքր վուլգար է նայվում։ Հա, ես կարամ բաց հագնեմ, բայց բացի այդ մեկտեղ վուլգար չլինեմ։ Ամենայն դեպս դուրս չի գալիս ու չեմ սիրում։ Այս ֆիալետվի գույնը դուրս չեկավ։ Մի խոսքով, այս լուքը ես չէի գրի, կարճ ասած։ Այսքանը իմ սիրելի կոլեգաներ հիմա նայում, ասում են նա իմ նկարին, իմ շորերին ինչ ասեց։ Ահ, դուք էլ ինձ եք ասել, ես ձեզ բան ասել եմ։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք վերջին փուլին։ Դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենավոճային մարդկանց քո կարծիքով։ Ահա, մտածեմ, ասեմ, հա, ո՞մ ես։ Հայկական։ Այո։ Տղա էլ կարա լինի։ Այո։
Ինչ լավ է։ Երկար մտածում Ալիան։ Բրյունետը, շատ եմ սիրում իր ոճը, իր տեսակը։ Սիրուշոյի ոճն եմ սիրում, հատկապես Արորիա ոճը, ոչ միայն բեմական, Արորիա ոճն եմ շատ սիրում։ Այ, երրորդի մասին եմ մտածում, ով ունենք, ում ունենք։ Օգնեք ինձ, հուշեք մարդկանց, չեք հուշել։ Այս փուլում որևէ հուշման տարբերակ չկա։ Անին Խաչիկյան, շատ սիրում եմ իր ոճը։ Նի ստանդարտ ոճ ունի Անին։ Նախ ինչ հագնում է, համ էսթետիկա նայվում, համ կանացի է, համ ոճային է, համ էլ այդ ամենի մեջ ինքը կարողանում է սեքսի նայվի։ Ինձ դուր է գալիս։ Ինչ-որ փախած բաներ կարա գտնի, ես որ հարցում ես, որտեղից ես գտել, հա, այս վերարկում, որտեղից ես ձեռք բերել այս տաբատը, չես էլ հասկանում ոնց, բայց շատ կարողանում է ճիշտ սիրուն համադրի, համենայն դեպս իր կառուցվածքին, համահունչ ճիշտ հագնվում է ու սիրուն է նայվում։ Լիա, իսկ դու քո հագուստների մեջ, քո ոճի մեջ փորձում ես ընդգծել սեքսուալություն։ Միանշանակ, այնպիսի հագուստներ եմ փորձում կրել, որ կարողանամ ճիշտ ներկայացնեմ նաև իմ ֆիզիկական կառուցվածքը, որովհետև սեքսուալություն, երբ ասում են, ես չեմ հասկանում վուլգարություն և բացվածքներ, ես հասկանում եմ մարմինը ճիշտ ներկայացնող, ճիշտ ընդգծող հագուստ, որտեվ երբ տեսնում ես սիրուն բան, հատկապես կնոջ վրա, նաև էսթետիկ է, նաև սեքսուալ է, պարտադիր չի, որ բաց լինի, լավ մարմինը ընգրկող քիփ լինի, որ ասես դա սեքսուալ է, դա բուլգար է ինձ համար։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ մեր այսօրվա զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ սիրելիս, շնորհակալ եմ հրավերի համար։ Միշտ սպասված ես։ Սիրով։ Շարունակեք հետևել Look & Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի Մալիկին, որպեսզի բաց թողնեք մեր թողարկումները։